Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում պետական կենսաթոշակների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին նախագիծը։ Խոսքը վերաբերվում է հետևյալ դրույթին, որ տվյալ օրենքի 35-րդ հոդվածի 6-րդ մասի առաջին պարբերությունից հետո առաջարկում ենք լրացնել նոր պարբերություն, որը նախնական տարբերակում հնչում էր հետևյալ կերպ. Եթե կենսաթոշակառուն ունի տեղաշարժման խնդիր, Հայաստանի Հանրապետությունում գտնվելու փաստը կենսաթոշակառուի ցանկությամբ կարող է հաստատվել բանկի կողմից հեռահար եղանակով, առանց բանկ ներկայանալու, որը նշանակում է, և կառավարության կողմից սահմանված կարգի համաձայն։ Նաև նշել էինք այս կարգավորումը ուժի մեջ մտնելու ժամկետ, որը առաջարկում ենք լինել 3 ամիս։ Թույլ տվեք հիշեցնել, որ սա վերաբերվում է այն դրույթին, երբ մենք օրենքով սահմանված կարգով պարտավորություն ենք սահմանել կենսաթոշակառուին ներկայանալու բանկ և հաստատելու իր ողջ լինելու հանգամանքը ամեն տարի, այսինքն տարեկան կտրվածքով, և սա առաջացնում է բազմաթիվ խնդիրներ, ես կարծում եմ հիմնավորելու այս փոփոխության ծագման անհրաժեշտությունը կարիք չկա, որովհետև այստեղ նաև կառավարությունն է համաձայն և հանձնաժողովի իմ գործընկերները, որովհետև այս խնդրին վստահ եմ շատերին են դիմել նաև այս հանձնաժողովի պատգամավորներին, և խնդիրը իսկապես առկա է։ Մենք առաջարկել էինք տարբեր լուծումներ, չեմ ուզում անդրադառնալ մեր առաջարկած նախորդ լուծմանը, հետո կասեմ, թե ինչու այս տարբերակով մենք առաջարկում ենք գտնել այդ հեռահար եղանակով ողջությունը հաստատելու հնարավորությունը։ Եվ նախնական տարբերակով, ինչպես նշել ենք տեղաշարժման խնդիր ունեցող անձանց համար։ Ինչու ենք հենց այդպիսի սահմանում տվել, որովհետև մեծ հաշվով ավելի շատ առաջարկում էինք, որ կենսաթոշակառուն, հետևաբար յուրաքանչյուր թոշակ ստացող անձ, եթե ինքը համարում է, որ ինքը ունի տեղաշարժման խնդիր և չի կարող ներկայանալ բանկ, օգտվի այս հնարավորությունից։ Խոսքը վերաբերվում էր բոլորին ըստ էության, և ու դրա համար է, որ մենք հատուկ չենք սահմանել, թե ինչ նկատի ունենք տեղաշարժման խնդիր ասելով, և նաև սրան անդրադարձ է կատարվել կառավարության դիտարկման մեջ, ու դա է եղել պատճառը, որ մենք կոմպրոմիսային տարբերակ ենք առաջարկել դա սահմանելու համար, որը թեպետ կոնկրետ ինձ համար լավագույն լուծումը չէ, բայց կոմպրոմիսային տարբերակ է, և տեղաշարժման խնդիր ունեցող եզրույթը փոխարինել ենք, հանդիսանում է հաշմանդամություն ունեցող անձ, այսինքն ըստ էության հաշմանդամության յուրաքանչյուր խումբ ունենալու պարագայում կենսաթոշակառուն ունենալու է այս հնարավորությունը։ Նորից եմ ուզում կրկնել, սա հնարավորություն է, իրավունք, որը կարելի է և առաջարկում ենք տրամադրել նրան։ Նաև այն դիտարկումը, որ հստակ չէ, թե դա ինչպես պետք է տեղի ունենա հեռահար եղանակով, մենք այս նոր տարբերակով նաև նշում ենք, թե դա ինչպես կարող է տեղի ունենալ, և շեշտում ենք, որ միաժամանակյա ֆիքսված հեռախոսակապի և տեսաձայնի հեռահար եղանակով։ Շնորհակալություն, ինձ կարող եք ուղիղ հենց այստեղ լսել։ Եվ հետևաբար մենք նաև լուծում ենք տալիս այս նոր տարբերակով, թեպետ նախկինում մենք ավելի ճկուն էինք ուզում դարձնել համակարգ, և կառավարությանն էինք առաջարկում սահմանել, թե ինչպես։ Այս տարբերակով մենք միանգամից ասում ենք ինչպես, որով ըստ էության լուծվում է 2 հարց. այն, որ կենսաթոշակառուն ողջ է և գտնվում է Հայաստանի Հանրապետությունում, թեպետ ուզում եմ հանձնաժողովի գործընկերներին տեղեկացնել, որ գտնվելու վայրը ըստ էության, եթե օրենքը կարդում ենք, պարտադիր պայման չէ, բայց այն, որ մարդը մեկ ամեն տարի իր ողջությունը հաստատում է, եղանակները, որով որ հաստատում է, ըստ էության հաստատում է անուղագի կերպով նաև Հայաստանի Հանրապետությունում իր ֆիզիկական ներկայության միջոցով։ Բայց եվ այնպես, քանի որ այդ դրույթը այդպես է կիրառվում, դա նաև առաջարկում եմ քննարկման առարկա դարձնել կամ հիմա կամ հետո, մենք առաջարկել ենք այդ դրույթը ևս չխաթարելու համար ֆիքսված հեռախոսակապ առաջարկել և տեսաձայնի հեռահար եղանակ, որը նշանակում է միաժամանակ այդ երկուսի առկայությունը փաստում է մարդու ֆիզիկական ներկայությունը Հայաստանի Հանրապետությունում։ Արդյոք սա հնարավոր լուծում է։ Նախ և առաջ պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում կա 17 բանկ, դրանց մեծամասնությունը ունի հեռահար եղանակով մարդու ինքնությունը հաստատելու հնարավորություն, վստահ եմ ներկայանալիս շատերն են օգտվում այդ հնարավորությունից, ավելին կոնկրետ այն բանկերը, որոնք մեծիվ մասամբ
սպասարկում են կենսաթոշակառուներին, հիմնականում դա Արշին բանկն է, ՎՏԲ բանկն է։ Ես տեղեկացել եմ նաև, որ այդ բանկերը Skype call-երի միջոցով, ինչի մասին ես նաև շեշտում եմ, երբ որ ասում եմ տեսաձայնային հեռահար եղանակով, հենց այսօր էլ իրականացնում են բոլոր այն քաղաքացիների համար, ովքեր ունեն այդպիսի ցանկություն, նման միջոցով նույնականացման տարբերակ եղանակ, այսինքն ըստ էության այսօր բոլոր քաղաքացիներին համար դա հասանելի է։ Եվ հետևաբար մեր առաջարկը որևէ խնդիր չի կարող ու չպետք է առաջացնի, առավել ևս այն հանգամանքում, որ սա իրավունք ու հնարավորություն է։ Օրինակ, եթե որևէ բանկ, որը սպասարկում է կենսաթոշակառուին, բայց չունի կամ չի պատրաստվում առաջարկել նման հնարավորություն, կարող է տեղեկացնել թոշակառուին, որ մենք չունենք այդ հնարավորությունը և վերջ։ Թոշակառուն կուզի կշարունակի այդ բանկի հետ աշխատել ամեն տարի իր ֆիզիկական ներկայությամբ ապացուցելու իր ողջությունը, չի ուզի կընտրի այն բանկը, որը ունի նման հնարավորություն, կփոխի, այո, ասել է, թե իր բանկը առաջացնի նաև մրցակցություն, ինչու ոչ, և բանկերը ավտոմատ կերպով կուզենան և մոտիվացված կլինեն անցնելու այս համակարգին, եթե մինչև հիմա չունեն։ Հետևաբար այս լուծումը արդի պայմաններում, IT տեխնոլոգիաների զարգացման պայմաններում և հատկապես բանկի բանկային համակարգի մասով այսօրևէ տարկա է, և նաև կարծում եմ պետք է ընդունելի լինի, հատկապես որ այս խնդրին առնչվում են շատ քաղաքացիներ, ովքեր կենսաթոշակ են ստանում, և ըստ էության սա լիարժեքորեն լուծում է այդ խնդիրը, թե ողջության, թե Հայաստանի Հանրապետություն գտնվելու։ Իհարկե տարբեր հանգամանքներ էլ կա, որ քննարկման ընթացքում կարող եմ ներկայացնել և թվեր, եթե կարիք կա, և պատմություններ, եթե դրան արժույթը լինի, բայց առաջարկում եմ այսքանով ես իմ ելույթը գոնե սահմանափակեմ, և հարգելի գործընկերներ, հորդորում եմ աջակցել այս նախագծին, որովհետև սա հնարավորություն է տալու մեր թոշակառուներին, ավանդ ընկերներին առնվազն այդ նեղությունը այդքան չկրելու, որի արդյունքում նրանք պարբերաբար զրկվում են իրենց կենսաթոշակից, և բոլորս էլ հասկանում ենք, թե նրանց համար այդ գումարը, ներողություն խնդրում, ինչ նշանակություն ունի։ Շնորհակալ եմ, թերևս այս փուլում այսքան։